Բարի լույս, Ադրիանի լույսը ոնց է բացվել, նկարելով, ինչ ես նկարում Ադրիան, այդ ինչ է բալես, ինչ ես նկարում, դելի միատ նկայտենանք, էլը վրցին է լվումա, սկզբից սիրում գույները նկարվումա, հետո գույները սա խառնումա ու դարնումա, Tada, Mediani, asta ce ai zis? Rainbow! Rainbow, dar nu Mediani, ce ai zis? Tada! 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 I'm so hungry! Oh, you are so hungry? Yes! Ինչ ես ուզում ուտես? Ինչ ես ուզում ուտես? Puzzle! Ինչ ես ուզում ուտես? Puzzle! Ինչ puzzle? Puzzle! Ադի, չանը տել ես ներկել է տենամ! Vai! Ami! Ajani! Zui cu tes? Zui cu tes? Zui cu tes? Ok, sa papa e stercța gurtuțiune în care închetă din care se. Se lor se ni stercța gurtuțiune. Snerke la șalvară, stați la leri buriș voci șalvar. Selim gurtele vor șauna cu men. Այդ հագին ունեմ դեռ կարելու, լիքը նոր մտքեր ու գաղափարներ ունեմ իրականացնելու. Ուր ես գնում, Ադրիան? Շապ, շապ, բայց դուրս չի գալի, բալես, գելենք խանութ, Ադրիան ժամացույցը հավանել, ու ժամացույցների տեսականիկ այստեղ, Ադրիանը, Ինչը բաց ենք ենք, ժամացույցին չանում, տիկ-տակ, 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 ես դեռ շորտիկով ու սառաչկով եմ, իստը վաճառվում է գլխարկներ, շարֆեր, ձմեռային, շորեր, նվեք, տարունակը ստեղ եղանակը, ինչ հետաքի նոր տարվան նվեր կլինեն, արժեքը չքան են, $25, ականջակալներ են, նաև ես գույնի նկա, սև, բեժ և նաև պինկ, եկել ենք տուն, խանութում էլ այնքան շատ մարդ կային, որ չկարողացա նկարել, համել Ադրիանի հետ այդքան էլ հեշտ չի դաստացվում և ուշադրություն երեխային դարձնել և նաև նկարել, եկել ենք, խաղացել ենք, ուներ նաև նվեր մանկապարտեզից բերված ստիկերներ էին մոլորակների թեմայով, ոգևորությամբ կպցնում պատին, մի քիչ էլ խաղացինք և արդեն պատրաստվեցինք քնելու, ով որ հարցնում էր մեր սենյակի դեկորը, դա Արսենի նկարածն է, երբ որ իմացել ենք, որ տղա ենք սպասելու, միանշանակ գիտենք, որ ինչ-որ մի բան հաստատ Արսենը պիտք է նկարի, ու երբ որ ընտրեցինք այս նկարը, մոնցոր մեկ օրում հասցրեց նկարել, և շատ սիրուն աստացվ է, իրականում ավելի 3D էֆեկտ ունի, թեն Ադրիանն էլ է հետաքրքրվում, հարցնում է, որ մոլորակն է, որտեղ անունները, և կարծում եմ, որ շատ հաջող տարբերակ ենք ընտրել, հատկապես, երբ որ երեխայի մոտ էլ կա հետաքրքրություն, այսպիսին էր այսօրվա մեր օրը, բաղ Ադրիան արդեն տունը մանկապարտեզ չկա, ու պետք է մտածել, թե ինչով զբաղվել տունը, կիսվեմ ձեր հետ, և կհանդիպենք շուտով, տեսություն։